Thank you.
Հիշողություն ասում են, որ արեգակտային համակարգում մոլորակներ մութն են, բայց մենք եկել ենք ապացուցելու, որ դրանք ին են, քանի որ 4 տարի առաջ դեզերքում ծվեց մի մոլորակ, որն առայժմ գիտնականները չեն ուսումնասիրել։ Այդ մոլորակը կոչվում է 4-5. Այն նման չէ մյուս մոլորակների, չափսերով փոքր է, ունի ընդամենը 21 բնակիչ, արևի 21 շող, լույսի 21 պատառ։ Արևելյանի համանաճեր է շողում, այն շողերի ջերմությունը հավասարապես բաշխում իր 21 բնակիչների։ Եղանակն այստեղ միշտ տաք է, երկինքն անամպ, օդը մաքուր, լույսը պայծառ։ Այս մոլորակի բնակիչներ ապրում են հարթ պարմրթով, վայելելով աշխարհում նման չունեցող ջերմ ու բարի իրենց մոլորակի ողջ ջերմությունը։ Այն ամենաջերմ ու լուսավոր մոլորակն է աշխարհում և ողջ տիեզերքում, այն ամենաարևոտն է անապն ու լուսավորը։ Այնտեղ չկա խավար, չկա սուտ, չկա նախանձ։ Այնտեղ բոլորս տեր ենք, բոլորս ծառ, բոլորս խենթ ենք, բոլորս խելոք, բոլորս ծույլ ենք, բոլորս աշխատասեր, բոլորս մեկ ենք, մի մարդ, բոլորս այն ենք, ինչ որ կանք։ Այն արևոտ այդ օրը տիեզերքը լուսավորեց միլիոն մոլորակով, որը հետո 4-5-րդ պիտի կոչվեր։ Արտասովոր էր մեր մոլորակի ծնունդը, հիշում եք մենք դպրոց եկանք այն ժամանակ, երբ մի ահավոր համաճարակ մի ողջ երկրագունդ միշտ ճանկերի մեջ էր առել։ Մենք դպրոց եկանք ոչ սովորական տեսքով, այլ կեպ ասած դիմակավորված։ Դիմակավորված էր նաև մեր առաջին ուսուցչուհին, ում դեմքն այնքան շատ էին ուզում տեսնել, նա մեզ համար առեղծվածային միակ էր դարձել, անհայտ ու անչափ հետաքրքիր։ Ձգտում էին նաև մեր առաջին ուսուցչուհու աչքերը, որոնք գիտելիքով ու լույսով լեցուն 4 տարիներ էին մեզ խոստանում։ Ցավալին այն էր, որ դիմակները ոչ միայն մեր լիարժեք շնչել ու իրար դեմքերն ամբողջապես տեսնելն էին արգելում, այլ այն, որ նրանք մեր ժպիտներն էին թաքցնում։ Որովհետև աչքերը խփել չգիտեն, որովհետև ժպիտները չեն հավում, որովհետև մենք իր հավատարի դրիններն էին խոստանում, որովհետև մենք միևնույն ասյուներն էին դառնալու, անուր ու հաստատում։ Բայց արի ուտես, որ այդ դիմակները ոչինչ չեն կարողանում թաքցնել, որովհետև մեր ասած ժպիտները ինքնաբերաբար դուրս են հորդում մեր աչքերից։ Սրոմ պայմաններում է 4-5 մոլորակը, դիմակները, աշակերտների, գիզված քանակություն, բաժանման երորյա ռեժիմ։ Սակայն ոչ դիմակները, ոչ աշակերտների գիզված քանակություն, ոչ հաճախման երորյա ռեժիմը և ոչ էլ արկատի տարածական հեռավորությունը չկարողացավ խանգարել մեր մոլորակի ստեղծմանը։ Չկարողացավ խանգարել, որ այն դառնա աշխարհի ամենաջերմ ու լուսավոր մոլորակը, որտեղ ուսում առանց էր մեծացան աշխարհի ամենաընկերասեր, հաշտ ու երջանիկ աշակերտները, այսինքն մենք։ Yeah.
ելիքն ամեն ուր էր, գրատախտակին, գրասեղաններին, նստարաններին, սեղանների տակ, պահարանի վրա, միջանցքում, պայուսակների ու մեր չարաճճությունների մեջ, մի խոսքով ամեն ուր։ Կասեք, օրինակ, ինչ կարող են սովորեցնել չարաճճությունները։ Ես որքան գիտեմ, դրանցից պետք է հեռու մնալ, այլ ոչ թե ինչ-որ բան սովորել։ Օրինակ, դեր մեկը սպսիկ պատահովա հեռուն կամ գծում էր անմիջապես, հիմա մեր ընկեր Ղազարյան է։ Գալիս ասնում տուժածին առաջին օգնություն էր ցույց տալիս, իսկ մյուսը խրատ։ Մենք էլ այդ խրատից շատ բան ենք սովորում, գիտելիք է, չէ՞։ Օրինակ, եթե դասամիջոցին որևէ բան չենք հասցնում ուտել, անմիջապես մեր բարսակների մեջ չենք գցկում, իսկ դրանից մեր բարսակներում միահավոր խառնաշփոթ էր առաջանում։ Գիրք, տետր, կիսաբաց ուտելիք, այս ամենը նկատում են մեր ուսուցչուհիները և մեզ հիգենայի կանոնների մասին են հիշեցնում, այսինքն գիտելիք էին տալիս։ Գիտելիք կախնայի միջոցքով որտեղ բարձրացնում բանը և մակրոնին արգել են սովորեցնում։ Գիտելիք կար նաև մեր խաղերում, որովհետև մեր խաղերը մեզ բարություն, արդարություն ու ազնվություն էին սովորեցնում, հաղթանակն ու պարտությունը պատվով ընդունել էին սովորեցնում։ անչափ թանկ են մեզ համար։
Պիտի իրար գրկենք, սիրենք, ուտե մի քիչ էլ կռվեինք։ Պիտի սպասենք մենք ձեր գալուն, դասավորել հասցնեինք։ Չէ որ ինչպես դուք եք ասում, անաս դրնեք պիտ բացեինք։ Ուր էլ գնանք, ուր էլ լինենք, ինչ համ գրվանքի գտնենք, ամեն անգամ գիրք վերցնելիս ձեզ անպայման կհիշենք։ Հիշեն մեր գիրքն առաջին տարն ու թիվը մեր գրած, դասամիջոցան ինպահել պիտի հիշենք անկասկած։ Դե ինչ ասենք, մնաք բարով, ժամն է արդեն գնալու, մեր ծիծաղը, երկն ու պարը ձեզ նվեր եք թողնելու։ Թողնենք, բայց պայմանով, որ դրանք դուք միշտ հիշեք, չէ որ դուք եք մեզ հետ մեկտեղ այդ ամենը արարել։ Մեր ծիծաղը հնչեղ զնգում պիտի հորնի միշտ շեցնի չորս ծասանից մեր պայծար, պիտի հորդի միշտ շեցնի չորսի հինգը մեր պայծար։ Հաստան
հասկանում եք եւ դառնում եք իսկական Երևանցի։ Իր բազում յուրօրինակ հատկությունների կողքին մեր մայրաքաղաքն է շատ ուրույն հատկություն ունի։ Այն տարվա յուրաքանչյուր եղանակի հետ մի նոր գույն ու դրամատրություն է ստանում։ Ամեն եղանակ այստեղ մեզպես Երևանցի է դառնում։ Կարծես տարվա 4 եղանակները մեր մայրաքաղաքում են իրենց պարը պարում երկը երկու։ Դա դրանից է, որ մեր քաղաք երկեր հորդեր երազել ու ծաղեր գիտի։ Դա նրանից է, որ մեր քաղաքը օքյունի շնչել ապրել ու ապրես էլ գիտի։ Մի խոսքով, մենք երևանցիներս հպարտանալու շատ բան ունենք։ Ոգեղին քաղաք, դարավոր պատմություն եւ ինչպես ասացիք, աշխարհի մայրաքաղաք Երևան։ Երևանն աշխարհի մայրաքաղաքն է, մենք երևանցիներս աշխարհի քաղաքացիներ։ Մեր դպրոցը մեր մայրաքաղաքի կենտրոնում է, այսինքն աշխարհի կենտրոնում։
2020 թվականը իրավան բաղետալի էր մեր երկրի համար, չհաղթահարած համաճարակի չարիքը, այն կանգնեց աղետալի պատերազմի առաջ։ Պատերազմը գիշեր ու զոր հոսոտում էր մեր երկիրը, այն ցավից լալիս էր ոռնում, հաղթատում անօթևան մնացած ավակների ու ձվենց մեր եղած հայրենիքի համար։ Այդ ծանր օրերին մենք մեր տներում խաղաքնած էինք մեր փափուկ անկողիներում, որտեղ սահմանին հայ զինվոր էր։ Այն զինվորը, ով մի օր մեզպես փոքրիկ մի տղա եղել, այն զինվորը, ով վայրկյան անգամ չվարանելով, սահման է մեկնել, որ մենք հանգիստ քնենք, խաղանք, ծիծաղենք և ի վերջո ապրենք։ Ապրենք շելով, որ այս երկիրը սուրբ է, այն դիմացքուն է կրվող, ապրող ապրեցնող։ Ապրենք չմոռանալով, որ մի օր այս երկիրը աշխարհի կենտրոն է դառնալու։ Ապրենք ասելով աշխարհի հայեր, թող այդ օտարափերը, վաղ թվացող գույները, բալավ թվացող ձեռները և վերադարձեք հայրենիք, քանի որ ամենից լավ տունը որ կա, այս հին երկիրն է, այս մեր երկիրն է, ժայռերի կրծքին, լեռների գրկին։ Thank you.
մեկ բարդ առնանք։ Որպես մարգետի և տակներ խենթացան, գրկեցինք մեկ մեկու, ծուլվեցինք, ժրվեր դացան, գլորվեցինք ու մարձով թափվեցինք։ Խենթ էր մեր խաղը գույներով լեցուն, ուրախ էր մեր երգը աշխարի բոլոր երաժշտություններից հյուսված, շիտակ էր մեր երթը անսկիզբ ու անվերջ նախապես գծված, գունեղ էր մեր երազը կատարվելու խոստումով պարունված։ Իսկ մենք երազանքներով զինվեցինք, կարդացինք մեր հոգիների լուսավոր անկյունը, այն անկասկած երբեք չի մտնելու, քանի որ այնտեղ դուք հուսի համար ջահել եք վառել, փայփայեցիք ձեր առջև կանգնած մանկիկի, ուղորթեցիք դեպի կյանքի այլ հարկը, առանց ձեզ ապրելու ուղիներ սովորեցիք, մենք շատ արագ մեծացանք, կամ գուցե մեզ այդպես թվաց, մենք այդպես կարծեցինք, որովհետև կյանքի այս կարարը դուք եք մեզ ուղորթողը, որովհետև մեր կյանքի գնահատականը հերու պահեցիք խոչընդոտներից, այն գիտելիքի ճամփան է ձեզ տեղը դրեց ձեզնով սկսեցիք, վստահ ենք, որ այդ ճամփին ձեր առա ձեր կանթեղները լուսավորել են մեր կյանքի ճամփան, որովհետև ամեն բան առաջին ցուցնակից է սկսվում, որովհետև առաջին իրատասանած բառը մանկի գրկնել երբեք չի մոռանա, որովհետև կան արժեքներ, որոնք անցածան են մնում, որովհետև կան դասեր, որի պայմանը, եթե հաղթում ես հոգու տանձրևին, իսկ կարևները միշտ պայծառ են, եթե հաղթել ես հոգու տանձրևին, իսկ երազանքները միշտ կատարվում են, որովհետև նրանք բարի են, իսկ դուք ինձ ձեր մանկության հետ մեկտեղ ձեր երազանքներն եք պահտվել, ես համբերատարորեն հետևելու եմ, որտեղ դուք այդ երազանքները մեկ առ մեկ ի կատարած եք, և ուրեմն թռչեք ձեր երազանքների հետևից, ինչ է որ լինի։ Չորսամյա մեր հեքիաթը, բայց ոչ մեր մոլորակի պտույտը, որովհետև ինչպես հայտնի է, մոլորակները պտտվել չեն դադարում։
Ինչպես իմ աշակերտներն ասացին, մեր մոնորակը ծնունդ առավ այն ժամանակ, երբ երկիր մոնորակի վրա կյանքը կարծես կանգ էր առել։ Այն եկավ ապացուցելու կյանքի շարունակականությունը։ Շնորհիվ այստեղ կանգնած արևի այս 21 շողերի մեր մոնորակը ծնունդ առավ, լուսավորվեց, ջերմացավ։ Շնորհիվ ձեզ, իմ հարգելի մանկավարժական թիմ, ուսուցիչներ, մեր գիտելիքը զինվեց, մեր մոնորակը զինվեց գիտելիքով։ Շնորհիվ ձեզ, հարգելի Նատալիա Գարիևնա, Աննա Ալեքսեյևնա, մեր մոնորակի բնակիչներն իմացան, թե ինչ բան է դպրոցը, լավագույն դպրոցը։ Շնորհիվ ձեզ, մեր հարգելի Լիլա Խաչատուրովնա, իմ շատ հարգելի ծնողներ, ինձ օգնող բոլոր մարդիկ, մենք ունեցանք այն, ինչ ունեցանք, իսկ մենք ինձ թվում է կփաստեք, որ ունեցանք գեղեցկագույնը։ Դե ինչ, ասելիքս, որպիսի երկար չթվա, ինչ էլ ասեմ, խոսքերս մեկ նպատակ ունեն, այն է, շնորհակալ եմ, այն է, շնորհակալ ենք։ Եվ դաստիարակել ու սուշչական ողջ անձնակազմը։ Դասանից ունողների ողջ կոլեկտիվի անունից ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ ձեր կատարած աշխատանքի դաստիարակության գնելու գիտելիքի պաշարի համար մեր սիրելի Անի Մամիկոնոմնայի գլխավորությամբ։ Եվս մեկ անգամ շնորհակալություն։ Խաղաղություն ենք ուզում, որ ժպտան մանուկները, ու որ ամբողջ աշխարում հավետ լռեն զենքերը, թող զենքերը աշխարի դառնան ջերմակ աղավնի, կապուր երկնքում ճախրեն, խաղաղություն ավետեն, թող զենքերը երկնքում ճախրեն, խաղաղություն ավետեն։ Թողզենքերի փոխարեն շատանան վարաստերը, նրանց լույսից թող գերվեն ժպտան մանուկները, թող զենքերը աշխարհի